2008 թվականի փետրվար ամիսներ, աշխատանքի բերումով անտառներման էի գալիս, հետքերը տեսա Հովազի ու կապվեցինք WWF-ի հետ, որ կամերաներ ուղարկեք, Հովազի հետքերը տարածքում կա։ Փետրվարի վերջին ֆոտոթակարդները տարանք տեղադրանք իրենց աշխատողների հետ միասին, մարտի սկզբին նկարվավ 2008 թվի առաջին Հովազը Հայաստանում։ Երկու անգամ կարողացանք նկարենք, ընտանիքեր, երկար ժամանակ մնաց, հետո ուր գնաց էլ այդ կենդանին չիմացանք։